Բան հայրիկյան, կառավարության ծրագիրը հրապարակված է, կան մի շարք մտահոգություններ, հատկապես այն առումով, որ թվային տվյալներն են բավականին քիչ, ինչը նշանակում է պատասխանատվությունից արդեն իսկ խուսափելու հանգամանք։ Դուք ծանոթ եք, ծանոթացել եք ծրագրին ու ինչ կարծիք ունեք։ Անկեղծ պիտի խոստովանեմ, որ ես կարող էի կառավարության ծրագրի խորը ծանոթանալ, ուսումնասիրել, եթե չապրեի Հայաստանում, և եթե չհասկանայի, որ կառավարության ծրագրում արմատական փոփոխություններ լինել չեն կարող։ Նույն թիմը, նույն ուսակցությունը, նույն ժողովրդական մեծամասնությունը փոխել են ընդամենը հետյալների, այդ ձիերը մնացել են նույնը։ Սկզբունքները, գաղափարախոսությունը մնացել են նույնը։ Այնպես որ ներողամիտ եղեք, թող իրենք էլ ներողամիտ լինեն, որ մարդկային օրենք մենք հարաբերությունների մեջ ենք։ Իրար բարել ենք ասում, բացում ենք, ինչպես եք, ուր ես լուրջ չեմ վերաբերում։ Եթե նախաձեռնությունները, որոնք ես ներկայացրել եմ, տարբեր ուղղության նախաձեռնություններ, սկսել ժողովրդավարությունից, վերջացրած ազգային առարկային համակարգով, որը հիմնավոր։ Նույնիսկ ես համեմատաբար փոքր դարձել իմ ներքի վերաբերյալ կամ բանակաղջիկների զորակոչելու վերաբերյալ։ Եվ ես տեսնում եմ, որ ի վերջո ընդունելով հանդերձ դրա կարևորությունը, մանավանդ ժողովրդավարության կամ արդյունքային արժեքային համակարգի մասին, իրենք շարունակում են մնալ նույն դիրքերում, ասում են, ինչ լավ է, բայց հետո շարունակում են նույն դիրքերում մնալ, իրենք չեն փոխվում, ինչ իրենց պետք է փոխվի։ Տերերը նույնն են մնացել, նկատում եմ ռուսական իմպերիալիզմը, սկզբունքները, որ մենք պիտի լինենք ամեն ինչ, տերը մենք ենք, ճիշտ մնացել նույնը, ինչ կարող է իրենց պետք փոխվի։ Այնպես որ ես իրենց մաղթում եմ ստապեցին, որ հակառակ զարթնեն, հասկանան, որ այսպես չի, որ այսպես հայրենիք չի կարելի կերտել ու թողնել երեխաներին։ Բան Հայրիկյան, բա կարծիքներ հնչեցին, թե Հովիկ Աբրամյանը միակ տղամարդ վարչապետն է, ով կանգնեց և ասեց, որ այն ինչ, որ գրված է կառավարության ծրագրին, ես պատասխանատու եմ դրա համար։ Սա էլ հույս չի ներշնչում։ Միակ տղամարդ վարչապետ դիկին, բայց ձևակերպում ինձ արդեն ինչ չի գալիս, երբ որևէ մեկի մասին ասեմ տղամարդկին է կամ ինչ տղամարդ է, դու պարզապես մարդ լինես, խոսքի տերը և գործը ազնվորեն ծառայող մարդ։ Շնորհակալ եմ։